Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին. Անի Մինասյան, ԱՄՆ-ն արցախցիներին սադրանքներ է հրահրում. Անի Մինասյանն իր Facebook-յան էջում գրել է. Ինչ հիմքեր կան չհավատալու ռուսական ԱԳՆ-ի ինֆոին, թե ԱՄՆ սադրանքներ է հրահրում, որ Ադրբեջանը ստիպի արցախցիների հետ ուղիղ խոսել. Իսկ հավատալու հիմքերը հետևյալն են. ՊՏՊ-ը ողջունել է Ալիևի կողմից Արցախի ղեկավարության ամնիստիա շնորհելը, ինչը ըստ էության նշանակում է ընդմիշտ փակել Ղարաբաղի հայկականության հարցը, եւ ընդհանրապես դա Ամերիկայի համար ռազմավարական հարց է։ Որևէ միջազգային մեխանիզմ, որի մասին թմբկահարում էին իշխանությունները, հույս ու հավատ հայտնում իշխանամերձ վերլուծիչները, այդպես էլ չգործարկվեց, քանի որ հարթակների մրցակցային եւ ոչ համագործակցային պայմաններում դա հավանական չէ։ Երբ ադրբեջանցիներն ուղիղ բանակցում էին արցախցիների հետ, ռուսների ներկայությամբ, դրան զուգահեռ Փաշինյանն իր քայլն արեց եւ արևմտյան հարթակում ճանաչեց 86600 քառակուսի կիլոմետր ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի ու Արցախի համար ոչ մի բանի դիմաց, բացի Նոյեմբերի 9-ի համաձայնագրի համաձայն ՖՍԲ-ով ճանապարհի գործարկման դեմ հայտարարություններից։ Շատ պարզ է։ Արևմուտքի եւ Փաշինյանի Ղարաբաղի հարցը փակելու նվերը Ալիևը սիրով ընդունում է, մինչդեռ Արցախը, կարծես, դեռ դիմադրում է էթնիկ զտման սպառնալիքին։ Ու թե ինչպես է ռուսների շահից այս ամենը բխում, միայն Դանիել Յոաննիսյանն ու նրա ընկերները գիտեն, քանզի կինոն այստեղ չի վերջանալու, ցավոք։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։